EGT Maestro. Ու գեբորություն դեպի Մոնակո 2 անձի համար. Toto Gaming KTM. Շարունակում ենք առաջին լրատվականի եթերը։ Բար երեկո։ Հերացու անվան պետական բժշկական համալսարանը, որի հոգաբարձուների խորհուրդը ձևավորվել է նոյեմբերի 12-ին, կայացած նիստում խորհրդի 32 անդամներից ընտրել է խորհրդի նախագահ։ Նորընտիր նախագահը երգաբան, մասնագիտությամբ բժիշկ, հայտնի բժշկի թոր Վահան Արծրունին է։ Վերջինիս տեկնածությունը բժշկական որոշ շրջանակներում ողջունում են, քանի որ կուսակցական չէ, պետական պաշտոնյա չէ, եւ ծանոթ է բուհի եւ առհասարակ առողջապահության ոլորտին։ Հիշեցնենք, որ նախկին նախագահ խորհրդի Արմեն Աշոտյանն էր։ Թեմայի շուրջ զրուցելու ենք Հերացու անվան պետական բժշկական համալսարանի ռեկտոր Արմեն Մուրադյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Մուրադյան։ Բարև ձեզ։ Ես ձեզ պիտի խնդրեմ սկզբի համար առհասարակ մեր հեռուստադիտողին ծանոթացնել այն գործառույթների հետ, որը որ կիրառում է խորհուրդը։ Գիտեք, նա շնորհակալ եմ հրավերի համար, որովհետև այդ հարցի շուրջ վերջի ամիսներին սերված հանրային ուշադրությունը իհարկե պարտադրում է որոշակի բացատրություններ։ Ինքնավարության մասին բուհերի սկզբունքը նաև պահանջում է, որ հանրային վստահություն վայելող խորհուրդները կառավարեն, նրանք ձևավորեն նրանց զարգացման ծրագրերը, նրանց նախահաշիվները հաստատեն, կառուցվածքները, եւ առհասարակ այն ուղղությունը, որը որ վերցնում է իր համար որպես ուղենիշ բուհի զարգացման ընթացքում, իհարկե հաստատում ստանա նաեւ հանրային վստահության տեսանկյունից։ Այս առումով իհարկե բուհերի ինքնավարությունը հաստատող այդ 32 հոգանոց, ինչպես դուք նշեցիք, նոյեմբերի 12-ին ուրեմն հաստատված կառույցը վերջապես հավաքվեց հունվարի 21-ին եւ ընտրեց նախագահ քարտուղար, լսեց հաշվետությունը ռեկտորի 18 թվականի, քննարկեց այդ հաշվետությունը, նաև լսեց նախահաշիվը եւ հաստատեց այդ նախահաշիվը։ Բժշկական համայնքի մի մասը իսկապես ողջունեց այս ընտրությունը, Վահան Արծրունի ընտրության մասին է խոսքը, իսկ մյուս մասը կարծես թե դեմ էր բժշկական համալսարանի հոգաբարձուների խորհրդի նախագահի պաշտոնում Վահան Արծրունու տեկնացան, հիմնավորելով դա նրանով, որ չի կարելի նշանակել մի մարդու, ով այդ բուհի հետ ունի բացառապես կապ, որը ընդհանրապես այդ բուհը ավարտելն է, եւ նաեւ հանդիսանում է բուհի հիմնադիրներից մեկի ժառանգը։ Գիտեք, բնավ դա չի կարող լինել որպես հիմնական լեյբմոտիվ լինել, թե ում ժառանգն է։ Սա ուղղակի սիմվոլիզմ իր մեջ ունի, որ 100 տարի առաջ հիմնադիրներից մեկը առհասարակ պետական համալսարանի, որի ֆակուլտետներից մեկը եղել է բժշկական ֆակուլտետը, եղել է մեծանուն բժշկապետ նվիրյալ Վահան Արծրունին։ Սա սիմվոլիզմ է իր մեջ գրում, ոչ ավել։ Ինչ վերաբերում է կոնկրետ անձին, կարծում եմ, որ այդ երկու մասի կիսելը այդքան էլ կոռեկտ չի, որովհետև մեծ ամասնությունը բժշկական համայնքի, մասնավորապես պրոֆեսորա դասախոսական կազմը եւ ապագա բժիշկները, նրանք առաջադրեցին մի մարդու տեխնատություն, որը հայտնվել էր այդ կազմում իշնորիվ կրթության նախարարի կողմից ներկայացված ցուցակի, որի համար մենք հատուկ շնորհակալություն ենք հայտնել։ Ինչ վերաբերում է նրա մասնագիտական ուղին, կան բժիշկներ աշխարհին հայտնի դարձած ոչ որպես բժիշկ, Կոնան Դոյլ օրինակ, կամ Շիլլեր, կամ Բուլգակով, Գյոթե, այդ մարդիկ, որոնք որ ունեցել են երբևէ փորձել են բժշկական կրթություն ստանալ կամ ստացել են, բայց ժամանակին իրենց կոչումը գտել են արվեստի կամ քաղաքական կամ սպորտի կամ հիմնականում գրականության մեջ են գտել, այդ մարդիկ կոչվում են բժշկական տրուենտներ, եւ վստահություն վայելելուց զատ նրանք ունեն լայն ճանաչում։ Ես ուրախ եմ, որ պարոն Արծունին շատ adekvat արձագանքեց պրոֆեսորա դասախոսական կազմի այս առաջարկին եւ վստահաբար կարողացավ ներկայացնել իր կողմից ձևավորված զարգացման ծրագիրը։ Դուք նշեցիք, որ նրա տեխնատությունը խորհրդի անդամ դառնալու համար առաջարկել է ոլորտի նախարարը, գիտության եւ կրթության նախարարի մասին է խոսքը։ Դրա արդյունքն է, որ ձևավորվել է կարծիք, որ Վահան Արծրունի օգտին լոբինգերի իրականացնում հենց իշխանական թևը, նրան անվանում էին նույն գիտության կրթության նախարարի տեխնացու, այսպես ասած, դուք նույնպես չեք թաքցրել ձեր համակրանքը այս տեխնացուի նկատմամբ ձեր տարբեր տված ինտերվյուներում կամ արտահայտած կարծիքներում։ Եթե սա եւ արդյոք սա անձնական բնույթ է կրում այս համակրանքը, թե ավելի շատ պրոֆեսիոնալ մոտեցում է։ Ասում փառք տանք, որ համակրանքով երևի թե ասեկոսները կավարտվեն,
կարծում եմ, որ զերծ պահեն ավել խորացնելու այդ համակրանքի և հարգանքի տուրքը մատուցելուց, իրականում չեմ պատրաստվում, որովիցե կերպ իմ կարծիքը այս կամ այն անձի վերաբերյալ թաքցնեմ, որտեղ ունեմ փոխադարձ հարգանքի դաշտ, ունեմ համակրանքի ձևավորված մարդկային հարաբերություններ և իհարկե մեծ վստահություն այս անձի հետ կապված, իր հերանկարների հետ կապված, այնպես որ ամենտեղ պետք չի լոբինգ գտնել, միգուցե իրականում կա հարգանքի դաշտ, միգուցե իրականում կա այդ հանրային վստահությունը, եկեք կողքից մի հատ տեսնենք, մենք անընդհատ ինչ-որ փնտրտուկի մեջ ենք, ինչ-որ կասկածամտության, ինչ-որ խավարասիրության, ինչ-որ խնդիր ենք փորձում փնտրել այդտեղ, ինչ-որ պխտոր ջրի մեջ, ինչ-որ բան ենք փորձում, կան մարդիկ, որոնք հատուկ դա փորձում են այդպես ներկայացնել, իրականում կա մեծ վստահություն, հանրային տարիների մեջ ձևավորված վստահություն, կոնկրետ անձի վերաբերյալ։ Ես ուրախ եմ, որ այդ վստահությունը պետք է արձացվի նաև հետագայում հանրային ավելի բարձր ճանաչում ստանալու բժշկական համասարանի և իրան միջազգայնացման վեկտորին, որը մեզ համար այսօր դարելա որպես հիմնական ուղենիշ։ Ինչու հարցրեցի, քանի որ արծրնու տեխնացությանը դեմ են արտահայտվել նաև որոշ կարկառուն բժիշկներ, ինչպիսիք են օրինակ առողջապահության ազգային ինստիտուտի տնօրեն Ալեքսանդր Բազարչյանը, նաև նախարարի տեղակալներ, կարծես թե դիմում նամակով հղում արել պարոն արծրնուն, որտեղ նշել էր, որ առաջարկին չհամաձայնի, քանի որ նրան խափում են։ Սրա մասին ինչ կասեք։ Կարծում եմ, որ պարոն Արծունին ոչ միայն հասուն ձևավորված անձ է, այլ այնպիսի անձնավորություն է, որը ինքը կարող է նաև արժե համակարգի մեջ իր ուրույն խոսքը ասել։ Ինչ վերաբերում է ձեր կողմից ուրեմն հիշատակած անձերին, երբեք չեմ հիշում, որ նրանցից որևիցե մեկը բժշկելու ցանկություն կամ դաշ ձևավորացել լինի սպիտակ խալաթով, որևիցե մեկին բժշկական օգնություն ցույց տա։ Սա ավելի շատ առողջապահական կազմակերպիչների դուք նշեցիք, որոնց մեծ հարգանքով եմ վերաբերվում, անշուշտ թե անձնապես, թե իրենց աշխատանքի ուղին ուրեմն դիտելով, և չեմ կարծում, որ բժշկական աշխարհում այդպես տարաձայնություններ կան։ Ավելի շատ երևի թե վարչական կազմի կողմից այլ մոտեցում միգուցե կա այս հարցի վերաբերյալ, և պարոն Արծունին շատ ավելի ազատամիտ է իր մոտեցումներում անկաշկանդ և թափանցիկ աշխատանքի կողմնակից, ավելի զերծ պահելով վարչական լծակների ազդեցությունը հսկողության ձևով պահելով համասարանի վրա։ Սա հիմնական սկզբունքներից պետք է լինի այսօր համասարանների զարգացման աշխարհում, ինքնավար և ուրեմն միջազգային համասարաններ։ Եվ նաև չկուսակցականացված։ Որը կարծում եմ, որ ինքնաբերաբար, որտեղ համասարանները պետք է լինեն ապակուսակցական և ապակաղաքականացված, որը որ լրջագույն ձեռբերումներից մեկը պետք է լինի առհասարակ համասարանի համար։ Ես կարծում եմ, որ վերջին տարիներին մենք փորձել ենք և այսօր բժշկական համասարանը կարող է ասել, որ վերջին տարիներին այդ երևույթի իհարկե ես հասկանում եմ այդ ենթատեքստով նախկին խորհրդի նախագահի, բայց միանշանակ կարող եմ ձեզ վստահեցնել, որ դա որևիցե կերպ չի անդրադարձել կուսակցականացնելու համասարանական կյանքը, և համասարանը շատ հստակ դիրքորոշում ունի իր մոտեցումներում ապագա բժիշկներին կերտելով որպես գտասիրտ և մարդասեր, ավելի շատ որպես պրոֆեսիոնալ արհեստավարժ անձեր, որոնք որ իրենց տեսակետը հայտնելուց երբեք կաշկանդված չեն լինում, ինչև դրսևորում է այսօր պարոն Արծունին։ Կարծիքներն հնչում նաև, որ քանի որ պարոն Արծունին ունի բավականին մեծ ներդրում նաև մշակութային ոլորտում, որ մշակութային ոլորտն է որոշակիորեն գործիչ կորցնում, քանի որ պարոն Արծունին արդեն մտնում է մեկ այլ դաշտ իր առաջին մասնագիտությանը համապատասխան, քանի որ եթե չեմ սխալվում, նա բժշկական համալսարանից հետո արդեն կոնսերվատորիան ավարտեց և իր գործունեությունը ծավալում էր ավելի շատ, որ իբրև երգահան, երգիչ, երաժիշտ, այսպես։ Այս մտավախությունը իսկապես ինչքանով է հիմնավորված։ Կարծում եմ, որ պետք է փառատեմ այդ կասկածները և երևի թե սփոփեմ այդ մտահոգությունները մտահոգների, որովհետև բացարձակ դա չի ազդի իր մշակութային գործունեության վրա, հաշվի առնելով, որ սա հասարակական պաշտոն է, պատվաբեր պաշտոն է, որովհետև կերպ չի իրան առանձնացնում մնացած խորհրդի անդամներից, գործառույթները դա նիստեր հրավիրելն է, դա համապատասխանաբար այդ նիստերը վարելն է, ոչ ավել, և կարծում եմ, որ արձանագրությունը ստորագրել է և այդ գործառույթները չեն կտրի մեր ականավոր մշակութային գործչին իր առօրյա աշխատանքներից, իր արարելուց, իր ստեղծագործ ուրեմն մոտեցումներից։ Իսկ նրա ոչ պրակտիկ լինելը ինչ է կարծում, կխանգարի, թե ավելի շատ կօգնի խորհրդի կառավարման հարցում։ Գիտեք,
Եթե շատ ազնիվ լինենք, ես որոշակի լարվածություն զգում էի խորհրդի ուրեմն անդամների կողմից այս հարցի վերաբերյալ, ինչքանով վարչարությունը կամ կրթական ծրագրերի իր մոտեցումները կարող են արտահայտել այն այսօրվա ֆորմատը, որը վերցել է բժշկական համալսարանը, եւ արդյոք դա կնպաստի, բայց իր սպառիչ պատասխանները կշրադատված, շատ հավասարակշռված, առհասարակ այդ ջենտլմենական մթնոլորտը, որը ստեղծեց իր խոսքով պարոն Արծունին, հույս է ներշնչում, որ իր մոտեցումները, որը ինքը ներկայացրեց, իհարկե կյանքի կոչվող են։ Այնպես որ բնավ չեմ պատկերացնում, որ խորհրդի նախագահ պետք է անպայման պրակտիկ բժիշկ լինի և պրակտիկ բժշկությունից անպայման խորը գիտելիքներ ունենա, որովհետև համասարանական կյանքը դա ոչ միայն բժշկությունը, դա լրջագույն վարչարությունը, դա լրջագույն ուրեմն առողջապահական ծրագրեր են, սա մի շարք գործոններով պայմանավորված մեծ հիմնարկ է, որը որ իր ուրույնտերը զբաղացրել է և սոցիալական, և կրթական, բժշկական, նաև մշակութային կյանքում, ասեմ ձեզ, որ այդ հարցին էլ այսպես անդրադարձ լինի, հաշվի առնելով, որ ոչ միայն պարոն Արծունին, այլ շատ բժիշկներ իրենց հստակ ձևավորված տեղը գտել են նաև մշակութային դաշտում, դա զարմանալի չի, որտեղ բժիշկները բավականին զարգացած ինտելեկտուալ խավն են ներկայացնում մտավորականության, և ես հույս ունեմ, որ իր ներկայությունը եւս խթան կհանդիսանա, որ բժշկական համալսարանի ուսանողությունը, պրոֆեսոր դասախոսական կազմը մշակութային գործիչների հանդեպ ոչ միայն փոխի վերաբերմունք, այլ նաև էլ ավելի սերտորեն աշխատի։ Զրույցի սկզբում ես նշեցի, որ կարծես թե մեծ մասը ոլորտի մասնագետների ողջունում է Արծունի ընտրությունը, իսկ հայտնի արդյոք առողջապահության նախարարի դիրքորոշման հարցում հայտնի ընտրությունը։ Հայտնի ընտրությունը։ Կարծում եմ պետք է հարցնեք իրեն, որովհետև որից է կերպ չեմ տեսել արձագանք այս հարցի վերաբերյալ։ Իհարկե կարևոր գործոն է, որովհետև այսօր այդ ոլորտը կանոնակարգում է և լիազոր մարմնի ղեկավար է հանդիսանում նաև ինքը, և համոզված են, որ պարոն Արծունին իր մոտեցումներով չի խթանում ընդհանուր առմամբ առողջապահության մասին պատկերացումները, որովհետև մենք խոսում ենք համասարանի մասին, ապագա բժիշկ կերտելու կերպարների մասին, վստահության, ազնվության մասին ենք խոսում, և համոզված եմ, որ իր փորձով և իր կերպարով նա լրիվ համապատասխանում է այն դերին, որը իրեն հատկացրեց պրոֆեսորը դասախոսական կազմն ու ուսանողությունը։ Անդրադառնանք մի փոքր արդեն իսկ համասարանական կյանքին, ի՞նչ պլաններ ունեք առհասարակ, զարգացման վեկտորները փոխվելու են, չեն փոխվելու, ի՞նչ ձեռքբերումներ առհասարակ համասարանի կյանքում, նորություններ, որ կցանկանայիք իսկվել մեզ հետ։ Իհարկե համասարանը պետք է շարունակի իր միջազգայնացման ուղին, որովհետև պատկերացրեք Հայաստանի համար բժշկական համասարանը դա մեծ և ինչ-որ չափով նաև գերհզորություններ է ներկայացնում, որովհետև եթե մենք Հայաստանի կարիքները զուտ գնահատենք, իհարկե միգուցե եւ այն ֆակուլտետը, որը որ 100 տարի առաջ բժշկապետերը տարբեր երկրներից եկան, իրանց պայծառափայլ իրականությունը փոխեցին իրականության հետ փոշեկում քաղաքի մեջ, նրանք փաստացի տեսնում էին այլ երկիր, այլ ապագա, և այսօր մեզ համար ֆակուլտետը դարել է արդեն ոչ միայն ինստիտուտ, այլ նաև համասարան, և համասարանը ներկայացնում է իրանից մի ոլորտ, որտեղ իրանք գիտություն պետք է զարգանա, և չկա ազգային գիտություն, կա միջազգային գիտություն, չկա արդեն ազգային բժշկական կրթություն, կա միջազգային դաշտում գործող մրցունակ բժշկություն, և մենք պետք է ձգտենք այդ միջազգային սանդղակում մեր հստակ ուրույնտերը զբաղեցնել, մասնավորապես ուղենիշ է դրված առաջի հազարի մեջ մտնել, և նա ունի շատ հստակ ձևաչափել, իր դետեկտավել, իր հաշվառելի, շոշափելի ցուցիչները, որին պետք է բժշկական համասարանը ձգտի, և մենք այս տարի, որ քննարկում էինք հաշվետությունը, ես ներկայացնում էին աշխատանքները, որ երկու տարվա մեջ իրականացվել են, և ինչպիսի հաջողություններ են գրանցվել բժշկական համասարանում, և ինչ խնդիրներ են ձևավորվել։ Իհարկե միջազգայնացման համար պետք է պարտադիր համեմատականներ անցկացվի, բենչմարկինգ արվի, թե ինչպիսի զարգացումներ են ապրում այսօր միջազգային բուհերը, և որտեղ ենք մենք, ինչ խնդիրներ ունենք, չէ՞ որ մենք լրջագույն ձեռքբերումներ ունենք այսօր, 25% մեր ուսանողների ընտրում այս բուհը արտերկրներից, 30 երկրներից, 18 ազգության 6 հավատքի 1700-ի չափով մենք ունենք ուսանող։ Մեծագույն բուհն է, չէ՞, արտասահմանյան ուսանողները։ Այո, միանշանակ։
վերջապի առնում։ Եվ այդ ընտրությունը հանկարծակի չի, նրանք հետագիծը տեսնում են, թե ինչպիսի արդյունավետություն, ինչպիսի մրցունակ շրջանավարտներ ենք տալի։ Ես բազմիցս ասել եմ, որ տարբեր երկրներում մեր շրջանավարտները արդեն միություններ են ստեղծում, Հնդկաստանում, Ռուսաստանում, գիտեմ, որ Մեծ Բրիտանիայում պետական գրանցում ստացավ պետական բժշկական համալսարանի շրջանավարտների միությունը Կալիֆոռնիայում, որտեղ 500 մեր շրջանավարտներ են աշխատում։ Հավատացնում եմ ձեզ, որ Կալիֆոռնիայի խստագույն քննությունը, USMLE-ի քննությունը իր 3 ստեփերով շատ դժվար է հանձնել, եւ մենք կարողանում ենք այսօր ուղիղ պատրաստել մեր ուսանողին այդ քննության համար, ճիշտ է, փորձարարական շրջանակներում այդ գլոբուս ծրագիրը, որ հենց ուսանողները առաջարկեցին, մեզ անցյալ տարել էին մեղադրում, որ դուք պատրաստում եք լավագույն սերուցքը, որ նրանք պետք է անպայման մեկնեն։ Ոչ, մենք պատրաստում ենք մրցունակ բժիշկ, որովհետև չկա Հայաստանի բժիշկ, Անգլիայի բժիշկ, բժիշկը պետք է լինի մրցունակ և պետք է համապատասխանի միջազգային բոլոր չափորոշիչներին։ Այլ բանը, որ առողջապահական համակարգը, մեր շուկան այդ բժիշկի համար այնպիսի պայման հետո պետք է առաջարկեն, որ նա աչքը չպահի հեռու երկրներում, որտեղ որ ոչ միայն բարձր վարձատրություն կա, այլ նաև հանրային բարձրագույն հարգանքի տուրքի հնարավորություն կա։ Սա խնդիր է, որը որ պետք է ոչ միայն համասարանություն, այլ նաև հասարակություն է։ Եվ այդ առումով նման ուրեմն զուգահեռ աշխատանքները հասարակության կողմից վստահություն վայելող ուրեմն արծրունու ներկայությունը շատ մեծ դերակատարում կարող է ունենալ բժշկական համալսարանը։ Եվ հետո ի վերջո այնքան ուսանողներ, որքան որ ավարտում են բժշկական համալսարանը, կարծում եմ այդքան պահանջարկ ներկայումս չի կարող Հայաստանի Հանրապետությունը ապահովել։ Համոզված եմ, որ այդ հաշվարկը կա, ձեր վերահիշյալ ազգային ինստիտուտը նման հաշվարկ ունի և պահանջարկը ձևավորված է, և պետական պատվերի շրջանակները, որոնք տրամադրվում են, հենց այդ հաշվարկի հիման վրա են իրականացվում, կարծում եմ, որ դա կոռեկտ իրականացվող հաշվարկ է, և իհարկե կա ուսանողություն, որը որ պետական պատվերով չէ, այլ իր ցանկության վճարովի հիմունքներով է սովորում, բայց մենք պետք է ամենը անենք, որ զարգանա կրթության արտահանման գործընթացը։ Եվ ես պետք է ասեմ, որ բազմիցս լսել եմ, որ երկրի վարչապետը այս հարցին առադառնալով օրինակ է բերում պետական բժշկական համալսարանը, որպես օրինակելի բուհ, որ արտահանումով է այսօր զբաղվում Երևանի պետական բժշկական համալսարանը հնչեց եւ Դիլիջանի դպրոցը։ Եվ կարծում եմ, այդ աղությամբ շատ փոխելու բան չկա, ուղղակի պետք է խորացնել եւ կարողանալ համարժեք զարգացում ապահովել տարբեր երկրների համալսարանների եւ մեր Երևանի պետական բժշկական համալսարանի միջեւ։ Տարբեր երկրների համալսարաններին անդրադարձակ կցանկանայի նշեք, թե որ համալսարանների հետ է կար այսօր համագործակցում եւ արդյոք ձեր պլաններում կան նոր համալսարաններ, եթե համագործակցության եզրեր գտնելու։ Միայն այս տարի 9 համալսարանի հետ, եվրոպական եւ ԱՊՀ, մասնավորապես Պաստերի, Սանկտպետերբուրգի, MGU-ի հետ, Լոմոնոսովի անվան Մյունստերի համալսարանի հետ եւ մի շարք համալսարանների հետ Գերմանիայի Դաշնությունում, մասնավորապես մի շարք համալսարանների հետ պայմանագրեր, օրինակ 1 տարվա մեջ 9 համալսարանի հետ պայմանագիր եղավ եւ շատ մեծ շարունակություն կա ուսանողության ազատ, որը որ հենց այդ Բոլոնյան սկզբունքները, որը բոլորը ընկալում են, որ այսպես կոչված Բոլոնյան սկզբունքները չեն համապատասխանում, իրականում Բոլոնյան սկզբունքները չեն պնդում, որ պետք է լինի բակալավրիատ եւ մագիստրատուրա։ Մենք ունենք այսօր ինտեգրացված բժշկական կրթություն, ինչը որ որտեգրել են աշխարհի գրեթե հիմնական բոլոր երկրները, որոնք որ միացել են Բոլոնյան սկզբունքների, բայց այդ սկզբունքները հիմնականում վերաբերվում են առաջի հերթին ուսանողների ազատ տեղաշարժին, որ կրեդիտները իրար ճանաչեն, եւ այդ առումով իհարկե բժշկական համալսարանը միանշանակ համապատասխանում է։ Ուզեի նաեւ ավելացնել, որ այդ համալսարանների ցանկը դա ինքնանպատակ չի։ Մենք 25 երկրների 56 համալսարաններ ուսումնասիրեցինք, ներառյալ աշխարհի խոշորագույն համալսարանները, որից որ սկսեցինք մեր փոփոխությունները, առաջի հերթին մեր հասկացանք մեր անհրաժեշտությունը, կարիքները, գործիքը կազմ մշակվեց, որից հետո գործողություններ սկսվեցին։ 2 տարվա մեջ ձևավորված այս ամբողջ ընթացքը այսօր մենք կարողացանք 2 օր առաջ ներկայացնել հոգաբարձուների խորհրդին, ստանալ հավանությունը խորհրդի, իդեպ միաձայն արդեն հավանությունը, եւ կարծում եմ, որ պետք է խորացնել հենց այս ուղությամբ, միջազգայնացման ուղությամբ, եւ կարողանալ արտահանող ուժը, կրթություն արտահանող ուժը զարգացնել մրցունակ բժիշկ պատրաստելու պարագայով։ Փոխանակման ծրագրերը այս հարցերում օգնում են արդյոք, եւ եթե այո, ապա ունենք որոշակի հաստատված փոխանակման ծրագրեր ձեր նշված համալսարանների հետ։ Բազմաթիվ ավելի շատ ուղարկում ենք, թե մեզ մոտ գալիս Ավելի շատ ուղարկում ենք, բայց մեզ մոտ էլ են գալիս։ 2 տարվա ընթացքում մոտ 60 ուսանող է մեզ մոտ եկել հենց այդ երկրներից, և մեր մոտից մոտավորապես 100 ուսանող ազատ տեղաշարժի սկզբունքով, մոտ 347 հոգի
եթե ես չեմ սխալվում, մասնակցել են տարբեր ծրագրերին, գիտական կոնֆերանսներին, եւ բժշկական համասանը այս տարի այնքան մեծ հագեցած ուրեմն օրացույց ուներ գիտական, որ դժվար է եթե մեկ եթերի շրջանակներում ուղղակի մեկնաբանը կարող եմ մատնանշել, որ այնպես կարևոր մասերին անդրադարձել է խոշոր մարդիկ եկան Հայաստան, որոնք որ ներկայացնում են աշխարհի այսօր զարգացող գիտությունը, եւ Նոբելյան մրցանակի դափնեկիրներ եկան, եւ գերպետությունների ազգային ակադեմիայի ղեկավարներ եկան, բժշկական համասարանը ձևավորում է այն հարթակը, որը որ այսօր խորհրդանշում է միջազգային ակադեմիզմը, եւ միջազգային ակադեմիզմը պահանջում է ոչ միայն գործիմացություն, այլ նաեւ բաց շրջանակներ, գիտությունը պետք է բաց շփվի, նա չի կարող ուրեմն փակված լինել, ինչ որ խնդիրների հետ կապված կամ անձերի հետ կապված, նա պետք է բաց լինի, թափանցիկ, իսկ տելեկոմունիկացիոն այսօր շրջանակները ուղղակի չեն թույլ տա դա փակել, դա անհնարին է։ Շատ բուհեր մեր անձը եւ մեր չարածը բոլորը երևում է, շատ պարզ երևում է, ուսանողները շատ այսօր համեմատության համար շատ ավելի մեծ հնարավորություններ ունեն, քան մեր սերունդը, երբ որ սովորում է բժշկական համալսարան։ Շատ համալսարաններ ծրագրեր են իրականացնում on-line դիտույթում, տեղադրելով այն կուրսերը, որոնք որ նրանք նաեւ դասավանդում են իրենց համալսարաններում, եւ շատերի մոտ դա արվում է պարզապես անվճար հիմունքներով։ Որոշ դեպքերում, եթե դու ուզում ես արդյունքում ստանալ նաեւ լիցենզիա, կամ ինչ որ կարգի դիպլոմ, դրա համար արդեն նոր պետք է վճարել։ Այսպիսի ծրագրեր կան ապագայում մեզ մոտ, քանի որ միջազգայնացման մասին բավականին երկար խոսեցինք, կարծում եմ սա նույնպես կարող է խթան հանդիսանալ այդ ճանապարհին։ Նախ հերակա ուսուցում բժշկության մեջ չկա։ Իհարկե on-line կուրսեր կան, որոնք որ կարող են հագեցնել որոշակի մասնագիտացման դասընթացներ կան, նրանք համալրվում են եւ տեստերով, եւ հետո hands-on training-ներով, ձերքի, ասենք, հմտություններով, սակայն բժշկական համասարանը իհարկե պետք է որթեգրի այդ ճանապարհը, դա այնքան ակնհայտ է, որ վիդեո լեկցիաներից եւ ուրեմն միջգերատեսչական լեկցիաներից, մուլտիդիսցիպլինար լեկցիաներից, իդեպ թատերականացված անգամ բնույթ գրող, որը շատ կարեւոր գործոն է, որովհետեւ դասախոսությունները չեն կարող պարտադիր լինել միջազգային դաշտում, եւ բժշկական համասարանը արդեն 2 տարի ազատականացրել է, դասախոսությունները, եւ կարծես թե այդ պահին դալիչները կարող էին դատարկվել, անգամ վիրավորական լիներ լրջագույն դասախոսների համար, բայց երբ որ մենք փոխեցինք մոդելը եւ մուլտիդիսցիպլինար շաբաթօրը 3 ժամվա ընթացքում լեփլեցուն դալիչներում, անգամ միջանցքներում կանգնած ուսանողներ, սա փորձարարական ծրագիր էր, որը որ հիմա արդեն պետք է էքստրապոլացիան, այսինքն անդրադարձանը ամբողջ ծավալին մեր ուսումնական ծրագրերի։ Իսկ նշեցիք, որ ծրագրերից մեկը արվել է ուսանողների խնդրանքով, պահանջով, եթե կարող եմ այդպես ասել, գլոբուսներ, եթե չեմ սխալվում, փաստորեն դուք նաև ունեք ինչ որ գործիքներ ուսանողների կարծիքներին ականջալուր լինելու։ Այ ինչ խնդիրներ է, որ բացի ձեր նշվածից նաև առանձնացում են ուսանողները այսօր։ Երբ ես էի ուսանող, ես փորձեցի այդ ծրագիրը իրականություն դարձնել, որտեղ տեսնում եի, որ իմ ասակակիցները շատերը իրենց հայացքը պահում են արտերկրերում քննություն հանձնելու, եւ մենք փորձեցինք այդ դասընթացը կազմակերպել, ցավոք այդ կոնտակտը վարչակազմ, ռեկտորատ եւ ուսանողություն այդքան սերտ չէր այդ տարիներին եւ ավելի կաշկանդված էր։ Մենք փորձեցինք ուղիղ շփման եզրեր գտնել, եւ երբ անկաշկանդ ներկայացրեցին, որ ամեն դեպքում գնալու եմ, ամեն դեպքում հանձնելու եմ USML-ի Կալիֆոռնիայում, ես ասում եմ, ես հանձնելու եմ Գերմանիայում, երբ ասեց ես FMG-ը հանձնելու Հնդկաստանում, Հնդկաստանի ուսանողները, եւ իրենց շատ կարեւոր է, թե ինչ բալ կստանա, որտեղ ամեն փոքրիկ տարբերությունը մասնագիտացման խնդիր է տալի Հնդկաստանում։ Մենք այդ երկու կուրսերը կարիեր կենտրոն սարքեցինք, հետագիծը գտանք մեր շրջանավարտների, որ տարբեր շարքումներից ուրեմն ձերբազատվենք, որովհետեւ այդ խնդիրն էլ կար, որ գնում են այնտեղ եւ չեն ավարտում, եւ ինչ որ անհետ այդ տոկոսներ էին ասում, մենք հետագիծը տեսանք, գտանք նրանց այդ կապը, այդ ուսանողական ծավալներից բացի տեսանք նաեւ ինչ ծավալի քննություն պետք է հանձնեն, եւ անվճար այդ կուրսերը կազմակերպեցին բժշկական համալսարանում։ Գլոբուսի վերաբերյալ անգամ իրենց iPad-եր տվեցին, որ իրենք ունենան արդեն ներված ամբողջ ծրագիրը։ Այո, դա մեծ ծավալ չէր, բայց մենք կարողացանք դա իրականացնել, եւս կարծում եմ, արդեն պետքա ծավալներ, երբ որ հաջողված են, ռիսկերը գնահատված են, արդյունավետությունը գնահատված է, ինստիտուցիոնալ մոտեցում ցուցաբերելով կարելի արդեն առաջադարձնել ավելի մեծ ծավալ եւ պատրաստել այստեղ մրցունակ բժիշկներ, որոնք կարող են հետագայում քննությունները իրենց հանձնել եւ ընդնախնդրեն աշխարհի յուրաքանչյուր երկիրը։ Մեր աշխատանքն այսօր պատրաստել մրցունակ արեստավար գտասիրտ բարեկիրթ անձնավորություն, սա է մեր գերնպատակը, եւ համոզված եմ, որ այսօրվա եւ հոգաբարձությունների խորհուրդը եւ նորընտիր նախագահ քաջ գիտակցում են այս խնդիրը, որը իրականությունը բժշկական համասարանում վերջին տարիներին։
կան այլ հարցեր, որոնք առանձնացրել են ուսանողները բժշկական համալսարանի բարձրագույնից։ Կան, սկսած քննությունների ձևաչափից, անպայման նաև իրենց մասնակցությունը պրակտիկ կլինիկական գործունեությանը, որը եւս էլի լրջագույն խնդիր է, որ մասնավոր բուժհաստատություններում կրթական ծրագրեր առաջնահերթ չէին։ Նրանք շահույթ հետապնդող հաստատություն են, ինչքան էլ նրանք դասերտության եւ մարդասիրության դաշտում արեստավարժություն չիրականացնեն, նրանք ամեն դեպքում գիտական եւ առավելևս կրթական ծրագրերի հակված չեն։ Եվ մենք տարիների մեջ ձևավորված ավանդական կապերի համաձայն իրենց հետ աշխատում ենք։ Շատ անգամ առանց որևիցե պայմանագրային կողմերի, առանց պարտավորությունների, մենք այս տարի նաև ձեռք բերեցինք լրջագույն մեծ կլինիկա, Միքայելյանի անվան վիրաբուժության ինստիտուտը, որի 90% սեփականատերը դարձավ բժշկական համալսարան։ Եվ իհարկե համալսարանական կլինիկան այսօր համալրվեց եւս մեկ հիվանդանոցով, ներառյալ Մուրացյանի մանկական հիվանդանոցը, Հերացի առաջի համալսարանական եւ Միքայելյան։ Ներառումը 4 ստոմատոլոգիական ուրեմն հիվանդանոցներ, պոլիկլինիկաներ, 38 բազկաթոռներով, 2 մեծերի եւ ուրեմն երեխաների պոլիկլինիկա։ Այս բոլորը ամբողջ համալիրը ոչ միայն բժշկական առողջապահական գործունեություն է ծավալում, այլ լրջագույն կրթական ծրագրեր են իրականացնում։ 10 ամիսների ընթացքում Միքայելյանի վիրաբուժական ինստիտուտը կարծեմ 10 ամբյոն տեղափոխվեց արդեն իր պրոֆեսորա դասախոսական կազմով, որի գերնպատակը բացի բուժելուց նաեւ սովորեցնելն է։ Սա է առաքելությունը համասանական կլինիկաների աշխարհում, որոնք որ համարվում են reference, լավագույն, նրանք են համարվում best practice։ Մենք պետք է հասցնենք նրան, որ այդ կլինիկաները տարբերվեն թե իրանց որակական, թե իրանց կրթական, թե իրանց գիտական ձևերումներով։ Տեսեք, ձեր նշած բոլոր համալսարաններում անխտիր կա այսպիսի պրակտիկա անցկացնելու դասախոսների առաջարկվող կուրսերի գնահատում ուսանողների կողմից։ Արդյոք բժշկական համալսարանը այսպիսի պրակտիկա իրականացնում է, եւ եթե այո, ապա ինչպիսիք են պատասխանները։ Ներողություն խնդրեմ, կարող է հարցը ամբողջովին չընկալեցի։ Գնահատման այսպես ընթացակարգեր կան, եթե ընթացակարգ ասենք, այսինքն ավարտելուն, կուրսը ավարտելուն պես ուսանողը հնարավորություն է ստանում գնահատելու կուրսը։ Այո, հասկացա արդեն։ Այսինքն այսպեսի հասկացողն ուսանողի աչքերով դասախոս է, այսպես է։ Ոչ միայն դասախոս, այլ հասարակ դասընթացը, ինչքանով է բավարարված, ստացված գիտելիքներով, ինչքան ժամանակ է խլում իրենից, արդյոք բավարարում է այնինչ առաջարկում համասան եւ այլն։ Կարևոր հարց է, որովհետեւ հետադարձ կապը յուրաքանչյուր արտադրության մեջ դա հիմնական որակի գնահատման մեխանիզմներից մեկն է, եւ իհարկե որակի բաժին ունենք, որը որ զբաղվում է եւ ուսանողության մեջ սոց հարցումներով փորձում է հագեցնել, եւ մարքեթինգի բաժինը, որը ուսումնասիրում է դրսի աշխատանքները եւ ուսումնական ծրագրեր փոփոխող այս գործիքակազմը աշխատում է։ Իհարկե կուզենք, որ ավելի ակտիվ լիներ այս ամբողջը, ուսանողությունը ակտիվ մասնակցել, բայց ուսանողության ակտիվ մասնակցելը դա չի նշանակում ուսանողին դրդել անընդհատ, որ նա բողոքի կամ լարվածությունի դեպ երևույթներն են վերջերս գտնում, որը որ չեմ կարծում, որ հերանկարայինը, եւ ափսոսում եմ, որ ուսանողը կարող են փորձել ուսանողի մեջ գործիք տեսնել։ Սա լարվածություն է իհարկե առաջացնում, որտեղ վաղ այդ մարդիկ իրար հետ աշխատելու են հիվանդանոցներում, պետք է բացարձակ վստահության դաշտ ունենան իրար հանդեպ, եւ չգրված բժշկական օրենքները որովիցե աշխարհի երկրում չեն բացակայում, եւ վստահությունը նրանց հիմնակարն է, այնպես որ ուսանողների հետադարձ կապի ձևաչափը պետք է լինի առաջի հերթին արդար եւ ազնիվ։ Նրանք պետք է անկաշկանդ կարողանան այդ բազմակարծիկ իրենց մոտեցումը ներկայացնել, բայց ոչ երբեք դրտված երրորդ այլոց կողմից ինչ որ նպատակների համար։ Ես սկզբունքորեն դեմ եմ, որ ուսանողը դառնա գործիք ինչ որ խնդիրներ միջանձնյա կամ միջգերատեսչական լուծելու հետ կապված։ Շատ լավ, շնորհակալություն, պարոն Մուրացյան։ Իսկ ես հիշեցնեմ, որ մենք այսօր հյուրընկալել էինք Երևանի Պետական Բժշկական Համալսարանի ռեկտոր Արմեն Մուրացյանին։ Շարունակեք հետևել օրվա իրադարձությունների զարգացմանը առաջին լրատվական եթերում։ Ես էլ շնորհակալ